Մարդկանց հետաքրքրում է այլ ազգիների մշակույթը։ Այս մոտեցումով է ստեղծել ուխտավարը Բաբախանյանների ընտանիքը։ Հենց մուտքից հայտնվում ես ջերմ ազգային միջավայրում։ Մի կողմում էկոգորգերն են, մյուս կողմում 6 տարեկանների աճեցրած դդմիկները։ Կա նաև լռության պատ, հիշեցում նրանց, ովքեր լուր են բնապահպանական խնդիրների հանդեպ։ Թեև այս աշխույժ բադիկները ոչ մեկի անտարբեր չեն թողնի։ Մենք սկսել ենք մի ծրագիր, կանանչ քաղաք, էկոլոգապես մաքուր քաղաք։ Սա ծրագրի մի մասնիկն էր, այսինքն ստարտն էր։ Գրիգորը առանց որևիցե մեկի փորձում է ինքնուրույն որևիցե առաջընթաց ապավել նաև քաղաքի համար։ Հաջորդ շաբաթ հաստրին մարաթոնի ներկայացուցիչները, քաղաքապետարան ներկայացուցիչները մեկնելու են Իտալիայի Ասիզի քաղաք, որպեսզի մասնակցեն այդ կանաչ ուխտագնացության ծրագրին, մեծ ծրագրին, միջազգային ծրագրին։ Եվ եթե մեր մոտեցումները ընդունվեն, ապա այդ միացինը նույնպես Երուսաղեմի, Հայֆայի, Թրոնհայմի, Էդինբուրգի շարքը կմտնի եւ կդառնա միջազգայինորեն ճանաչված կանաչ ուխտավայր։ Այստեղ կարևորվում է առողջ ծնունդը։ Մեր պապերը չեն ունեցել այդ տեխնիկան, այդ հնարավորությունը, բայց արել են գործեր, որ մինչեւ հիմա չեն կարողանում բացահայտել։ Եթե կարելի է մոխիրով միկրո ները սպանել ոտքերի, մոխրի մեջ ոտքերը թաթախելով հետո մտնել հնձան, ինչու՞ չէ։ Կցանկանամ, որ այսօրվա միջոցառումը ունենա լայն արձագանք։ Կրթություն արվեստի միջոցով կարգախոսով անվճար դասընթացներ են անցնում խոցելի խմբերի երեխաները։ Նաև ազգային կենցաղավարումը հինը առաջ բերել եւ ներկայացնել։ Էկոգորգերը էկոլոգիապես մաքուր գորգեր են, որոնք չներկված թելերից են պատրաստված։ Միասնության խաչի մարանում արտասամանցիները ի պահ են տվել գինիներ, որոնց պատրաստման մասնակիցն են եղել։ Էջմիածինը կանաչ ուխտավար ճանաչվելու դեպքում իհարկե կավելանա պղպեղից բաժակներով գինի համտեսողների թիվը։ Իսկ սերունդների տարբեր ազգերի եւ բոլոր հայերի խաչմերուկում հյուրերին միշտ են սպասում։ Մի պատխուց բարությունն էլ իրենց կողմից։ Հայաստան դուրդ բաց, ունես համեղ աղուհաց, ով քո հյուրը դառնա, կմոռանա ցավունաց։ Կարնե Վարդանյան, Էդվարդ Չախալյան, ժամը լրատվական Արմավիր։